Շարունակում ենք մեր եթերը։ Մեր հյուրն է բանաստեղծ թարգմանիչ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախկին նախարար Հակոբ Մովսեսը։ Բարև ձեզ, պարոն Հակոբ։ Բարև ձեզ։ Առաջի հարցը շատ կարճ է, բայց իրականում ես կարծում եմ նրա պատասխանը բավականին ֆունդամենտալ պետք է լինի, որովհետև սա շատ կարևոր է ըստիս մեզ համար։ Հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն։ Դուք ստերևույթին տալիս եք այսօրվա համար ամենակարևոր, մեր գիտակցության համար ամենակարևոր հարցը։ Դա ես կուզենայի, որ այդ խոսակցությունը, այդ բանավեճ ավելի լայն շրջանակներ ընդուներ, և մենք հասկանայինք, թե հասկանալի է, որ խոսքը գրքի մասին է։ Հասկանալի է, ինչի մասին է խոսենք, հա։ Շատ սխալ են անում նրանք, ովքեր հակադրում են դրանք իրար։ Այստեղ բազմաթիվ նրբերանգներ կան, բայց ես մի բան ասեմ։ Եթե չեմ սխալվում, 1045 թվականին մերոնք Անի մայրաքաղաքը, այսպես ասած, ապրանքափոխանակության ենթարկելով բյուզանդական մի քանի ծովափնյա դղյակների և սին կոչումների հետ, մեր պետականության վերջը տվեցին, Հայաստանի պատմությունը ավարտվեց։ Սկսվեց հայ ժողովրդի պատմությունը։ Պատմություն ունեն բոլոր ժողովուրդները, պապուասները, չուկչիները, աֆրիկյան ժողովուրդները, բոլորն էլ պատմություն ունեն։ Բայց ասորիները ունեն պատմություն։ Ասորիները, իհարկե, ասորիները ունեն պատմություն։ Ավելի մոտ մեզ օրինակ։ Այո։ Բայց պատմությունը մի գնացք է, որը եթե իր պետություն հանգրվանի կայարանի մեջ չի մտնում, ինքը ուրեմն դարերի ընթացքում անընդհատ կարող է գնալ և ոչ մի կայարանի չհասնել, ոչ մի տեղ չհասնել։ Հետևաբար Հայաստան ասելով, մենք հասկանում ենք պետություն։ Ես ուզում եմ սա նշած լինեի, ինձ թվում է, որ մենք ուզում ենք մեր պատմության վրա պետականության դրոշմ տնենք։ Այստեղ հետևյալ առարկությունը կա, այդ դրոշմը ինչպես ենք դնում, երբ մեզ համար խնդիր է, մեզ համար խնդիր ենք ստեղծում, ճիշտ եմ, չէ՞, ես հասկանում եմ։ 1000 տարի պատմություն չենք ունեցել, բայց ֆիզիկական պատմությունը չունենալը դեռ չի նշանակում, որ մեր մշակույթի մեջ, քաղաքական մտածողության մեջ, իրավական մտածողության մեջ, իրավագիտական պատմության գաղափարը բացակայել է։ Մենք 10-րդ դարից սկսած, 16-րդ դար, 18-րդ դար, մինչև Կոնստանտինոպոլսի անկումը, մինչև Կոնստանտինոպոլսում մեր պետական դատական ատյանների մասին որոշումներ ընդունելը, պետության բոլոր պատկերացումները ունեցել ենք, և դատարան ենք ունեցել, և դպրոց ենք ունեցել, և հրատարակչություն ենք ունեցել, այսինքն ասել, թե այսօր հայ ժողովրդի պատմությունը պետության պատմության փոխարինելով մենք հայ ժողովրդին մի կողմ ենք դնում, միանգամայն սխալ է, ընդհակառակը դրանով մենք ուզում ենք հայ ժողովրդի կատեգորիան, կարգը, քաղաքական կարգը այսօրվա բարձրացնել, այսինքն մենք ուզում ենք հայ ժողովրդի ոսկու վրա դրոշմ դնել, հայ ժողովրդին ասել, որ դու միայն ժողովուրդ չես, դու պետականություն ունեցող ժողովուրդ ես, իսկ մենք այսօր պետություն և պետականություն ունենք, և ավելի թանկ բան մեր պատմության մեջ, քան այս պետությունը չենք ունեցել, նկատում ենք վերջին 1000 տարում, և չունենք, հետևաբար մենք պետք է մեր պատմություն դարձնենք Հայաստանի պատմություն, դրա մեջ ներառելով նաև մեր անպետականության ամբողջ ժամանակաշրջանը, իհարկե, պետականություն ունենալ չի նշանակում, մեկը մյուսի շարունակությունն է, այսինքն, իհարկե, մենք նույն գնացքի մեջ ենք, մենք նույն ժողովուրդն ենք, բայց արդեն մենք գիտենք, որ մենք գնում ենք դեպի պետության կայարան ենք մտել, այսինքն մենք այստեղ որևէ բանից չենք հրաժարվում, ոչ մի բանից չենք հրաժարվում, ընդհակառակը մի բան ենք ավելացնում մեր մտածողության վրա, որը մեր մշակույթի, մեր քաղաքականության, մեր մտածողության մեջ եղել է, բայց իրերի դժբախ բերումով դուրս է մնացել։ Ես վերջերս իմ շատ մերձավոր ընկերներից մեկի մի գրառումը կարտացի, ասում է, երբ որ մենք ասում ենք հայ ժողովրդի պատմություն, մենք նկատում ունենք հերոսական դրվագներ և այլն և այլն, երբ որ ասում ենք Հայաստանի պատմություն, մենք կանգնում ենք խայտառակ իրավիճակների առջև, աբսուրդ, անհեթեթություն,
ուրեմն ի՞նչ է, մեր պարտությունները, մեր ժողովրդի չեն կա, մեր ժողովրդի փառավոր հաղթանակները չեն կարող մեր մեջ պետականության միտք ծակել։ Այս երկուսը պետք է իրար ձուլել, հայ ժողովուրդը, եթե փորձենք պատկերավոր ասել, ինձ համար դա մետաղադրամի երկու երեսներն են։ Եթե հայ ժողովուրդը մեր պատմության գիժն է, ապա նրան վավերականություն տվողը, վավերականություն շնորողը մեր պետությունն է, Հայաստանն է։ Այսինքն, եթե գիրը կա, ուշը չկա, գիրը անպավեր է։ Հասկանալի է։ Եթե ուշը կա, գիրը չկա, նույնպես անիմաստ է։ Ազգային ժողովի նախագահը այսօր համեմատել է Արյուծին, հա, մեր զինանշանի վրա, ինչ-որ Facebook-ի սմայլիկի հետ, և ասում է, որ դա անընդունելի է, որ և զինանշանը պետք է փոխվի, և որ հնարքը պետք է փոխվի, որովհետև նրանք չեն արտացոլում մեր այսօրվա վիճակը, մեր երկրի։ Ըստ ձեզ, կա այդպիսի անհրաժեշտություն։ Գիտեք ինչ, այդ հարցին որևէ մեկը կարող է պատասխանել միայն ելնելով քաղաքական նորմատիվներից։ Ես թե առույցը սմայլիկ է, թե ինչ է, ես չգիտեմ, ես մի բան գիտեմ, այսօր Հայաստանի Հանրապետությանը ինչն է ձեռնտու, ինչն է օգտակար և ինչը կարող է խթանել մեր քաղաքական ներկայությանը և այս տարածաշրջանում և համաշխարհային քաղաքականության մեջ։ Ինքը սիմվոլը, դուք ճիշտ եք ասում, որ առյուծը, չգիտեմ, լեռը, այսինչ այն ինչ է, սիմվոլներ են, դրանք խորտանիշներ են։ Սիմվոլները դեռևս առարկաները չեն։ Երբ որ ես ամեն առավոտյան կանգնում եմ իմ պատշգամբում և նայում եմ Արարատ սարին, դա չի խանգարում, որ դա չի նշանակում, որ ես պետք է ամեն առավոտ կանգնեմ և նայեմ, ասենք, մեր գերբի մեջ արտացոլված Արարատ սարին։ Եթե մեր պետությունը պետք է մեր երկիրը, մեր պետությունը, ես անդադարձում եմ ես բառը շեշտած լինեմ, այս պետությունը պետք է իր պետական նորմատիվները համապատասխանեցնի համաշխարհային միջազգային իրավունքին, քաղաքական իրավունքին, նա կարող է ամեն քայլի գնալ։ Ես շատ կզարմանամ, եթե գերմանացիները իրենց գերբի վրա դնեն, ենթադրենք Ստրասբուրգի տաճարը, որը գերմանացիների համար սրբություն է, դուք գիտեք, հանգարց որևէ մեկը չմտածի, թե Ստրասբուրգի տաճարը գերմանացու համար քիչ, ավելի քիչ արժեք ունի, քան այսինչ կամ այնինչ տաճարը մեզ համար, բայց գերմանացին այնքան քաղաքակիրթ և պրագմատիկ է, քաղաքագետ, այնպես նշանակում է, պրագմատիկ ժողովուրդ է, որ գիտի, որ Ստրասբուրգի տաճարը օրինակ են բերում, կարող է 1001 ուրիշ օրինակ բերել, կամ Քյոնիգսբերգը, կամ, չգիտեմ, Դանցիկը, իր գերբի վրա չի կարելի դնել։ Այստեղ շատ նուրբ պահեր կան, մենք պետք է մեր ամբողջ հայրենասիրական ավյունը, հայրենասիրական կիրքը կարողանանք փոխարինել քաղաքագիտական կողմնորոշումային հատկություններով, առանց որի մենք պարզապես հնարավոր է, որ նաև կորչենք գնանք։ Մեզ այս իրավիճակում կարող է փրկել միայն և միայն քաղաքականությունը։ Հետևաբար, առյուծին, եթե մեր քաղաքական կարգավիճակը պահանջում է, որ մնա մեր գերբի վրա, թող մնա, եթե չի պահանջում, չպետք է մնա, եթե դա մեր մեջ քաղաքական անբախտավանություն և տարածաշրջանում կողմնորոշվելու, այսպես ասած, կրքային զգացումները ծնում, լավ կլինի, որ համվի։ Պարոն Հակոբ, քաղաքականություն, պետականություն, ինքնիշխանություն, դուք անդադ շեշտ եք դնում այդ հասկացությունների վրա, ինձ համար սա բացարձակ արժեք է, կարծում եմ բոլորիս համար պետք է լինի բացարձակ արժեք, արդյոք նոր սահմանադրությունը, որի մասին շատ է խոսվում, բայց որը մենք դեռ չենք տեսել, դա էլ պետք է նշենք, հարված չի հասցնում այդ հիմնարար սկզբունքների վրա։ Տեսեք, դուք այդ հարցը ավելի լավ կլինի որտակ մասնագետներին, որտեղ ես չգիտեմ քաղաքական ինչ ատրիբուտիկայի վրա է հիմա խոսակցությունը, այսինք չեմ էլ հիշում առաջի սահմանադրության, դեկլարացիան, անկախության դեկլարացիան, սահմանադրության պրեամբուլայից հանելու մասին է խոսքը։ Ես նորից պետք է պատասխանեմ այնպես, ինչպես առաջին դեպքում, նայած քաղաքական մեր վիճակին, կարգավիճակին, մեր ամբիցիաներին և մեր նպատակներին։ Պետականություն պահպանելը, ինքնիշխանության ամրապնդելը և շարունակել գոյատևել որպես անկախ ինքնիշխան պետություն։
Ambogh, harsnaine vor divana gidutsyan mej, khagakagidutsyan mej, dok iznis lav gitek khagakagidutsyanp ek zbaghvum, zhogovortnerin pchatsnelu, sharkitsanelu, mi metod ka, vorov derevs Bismarck-i zhamanaknerits haytni e. Zhogovortnerin hrapurel anhnarinov, hnaravorits herru pahelu hamar, hnaravorits herru kshelu hamar. Մեր ժողովուրդը այսօր շատ մեծ մի հնարավորություն ունի, շատ մեծ մի հնարավորություն, պետություն կառուցել, երկիր կառուցել, ես միշտ ասում եմ, ծովից ծով Հայաստանի անալոգով, Աշոցկից մինչև Մեղրի Հայաստան կառուցել։ Եթե ինքը կառուցեց այս Հայաստանը, ինքը կկառուցի իր բոլոր երազանքների պատվանդանը, իր բոլոր բաղձանքների իղձերի պատվանդանը։ Ընդհանրապես հնարավոր բաները տենչալու համար պետք է հնարավորողին գտնես, սարկես եւ բերես ասպարես։ Այդ հնարավորությունը մեզ տրված է։ Ես կարծում եմ, որ այս բոլոր կրքերը, որ իրար հայույում ենք, մեկը մեկին ասում է դավաճան, մեկը մեկին ասում է թուրք, կացնեն, մեր ժողովուրդը կհասկանա, որ ինքը պատմության մեջ ես հազար անգամ կրկնել եմ այս միտքը, նորից եմ կրկնում, ամենաբախտավոր ժողովուրդներից է, որ այս տարածաշրջանում պատմության այս գեհենով, Բեղզեբուղյան այս պատմության միջով ինքը անցել է եւ ոչ միայն գոյություն ունի, ոնց որ ասորիները, դուք սկզբում ճիշտ ասեց, այլ պետություն ունի, սա զարմանահրաշ մի բան է, սա ես եմ զարմանում, Աստու պարգևա, որ Աստված մեզ տվել է, բայց Աստու տվածը պահողա պետք, բանակը պետք է դաթարի լինել էժանագին կենացների օբյեկտ կամ կենացների էժանագին օբյեկտ, ասում է երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ շատ անկեղծորեն զարմանում է, որ զորակոչային տարիքի միայն երիտասարդների միայն կեսն են հայտնվում բանակում։ Պարոն Փաշինյանը բացատրում է դա կոռուպցիայով։ Ես կարծում եմ, որ իրականում չնայած կոռուպցիայի գործոնն էլ կա, ավելի խորքային պատճառներ են ընկած այս ամենի հիմքում։ Ձեր կարծիքը ո՞րն է։ Ես ձեզ հետ համաձայն եմ, ավելի խորքային պատճառներ կան։ Տեսեք, մենք քանի որ պետական դիապազոն չունենք մտածողության մեջ, մենք նաև պետության աքսեսուարները չենք հասկանում։ Մենք ոչ գիտենք բանակ ինչ բան է, ոչ գիտենք հարկ ինչ բան է, մենք հարկը չգիտենք ինչ բան է։ Մեզ թվում է հարկը մի բան է, որով պետությունը որով պետությունը մեզ խուսափ կողոպտում է, պատժում է, պատժում է, մենք չգիտենք, որ բանալ դնալը դա պատժի գործողություն է։ Այո, մենք չգիտենք, որ հարկը մի բան է, որը եթե դու չես տալիս, պետությանը կողոպտում ես, այդ հարկ տալու կրոնական գիտակցությունը ընկած է միջալես բոլոր պետությունների կրոնական պատկերացումների հիմքում։ Դա եթե դուք հիշում եք, նոր կտակարանի այրի կնոջ, ուրեմն երկդրամյանը, երկու լոման է, որ իր վերջին երկու լոման ինքը բերում եւ գցում է իր եկեղեցու գանձարկղը, սա բերենք հասցնենք քաղաքական ոլորտ, մակարդակ, եւ կտեսնենք, որ դա նույն բանն է, նույնն էլ բանակը։ Եվ այստեղ իհարկե մի բացատրելի բան կա, թե ինչու՞ մեր ժողովուրդը պետական աքսեսուարները չի հասկանում, որտեղ ինքը 1000 տարի այդ աքսեսուար բառը ես օգտագործում եմ, չգիտեմ հայերեն ոնց կլինի, պարագա են ասում, պարագա, այդ պարագաները տեսել է օտարի պետության մեջ եւ որպես օտար կազմավորում, օտար օրգանիզմ, ինքը թուրքական բանակը գիտի, երբ որ բանակ ես ասում, սովետական բանակը գիտի, որից իհարկե խուսափել չկար, որը մի բայց մի ահավոր պերիոդ էր ամեն մի մարդու կյանքում, ինքը հայկական բանակ ճիշտ է, որ ֆիզիկապես կազմավորել է, բայց այդ բանակի բարոյական նորմատիվները դեռևս իր գիտակցության մեջ չի կարողացել ամրապնդել, որպեսզի հասկանա, որ բանակում ծառայելը իհարկե փառք ու պատիվ ամեն մի ընտանիքի համար։ Սրանք գումար են կային, որ 30 տարի շարունակ մեր բանակը իհարկե նաև կոռուպցիայի բույն է եղել, ճիշտ է ասում,
Հայաստանի Հանրապետության վարչապետը, իմ երկու տղաները եւ 5 թոռները ծառայել են բանակում, դրանք դժոխային տարիներ են։ Ես էլ եմ անձնական փորձից այդ ամենը ասում, գիտեմ։ Իմ մեծ տղան 2 տարի ուղղակի անցկացրեց դժոխքում։ Որի տղանն էր։ Գաղութում։ Գաղութում, հա։ Այո, պատժիչ ինչ որտեղ, որտեղ դու պատժվում ես չկատարված հանցանքի համար։ Եթե այս էքզալտացիոն, խանդավար բաները անցնեն եւ մարդու պետության հայրենիքի հանդեպ խանդավառությունը եւ պետության հանդեպ պարտքը գան եւ միաձուլվեն իրար, դուք հավատացած եղեք, հայ ժողովուրդը շատ մեծ սիրով իր զավակին կուղարկի բանակ, եւ այստեղ մի բան էլ կա, որ ես ձեզ ուզում եմ ասեմ։ Քանի մենք բանակի մասին մտածում ենք հայրենիքի կատեգորիաներով, վերամբարձ կատեգորիաներով, մենք մեր զինվորին պատկերացնում ենք որպես ֆիդայի, որպես պարտիզան, այսպես ասեմ, որպես պարտիզան, ֆիդայի կարող է եւ վիրավորի մեր պատմական հիշողությունը, ֆիդայությունը մեր պատմության մեջ եղել է շատ մեծ շարժում, շատ սուրբ մարտիկ են դրա մեջ եղել, բայց ֆիդային զինվոր չէ, ֆիդայականությունը բալկանյան, ֆրանսիական պարտիզանականության մի ինստիտուտ չի, ինստիտուտ չի, մի շարավիղն է։ Պետությունը պետք է ունենա բանակ, եթե ինստիտուտ պետք է ունենա, եթե դա չի ունենում, ինքը կարծում է, թե պետական ուրեմն պարտավորությունները պետք է մասնավոր իր պատկերացումների համաձայն կառավարի։ Օրինակ հենց ես այսօր կարդացել եմ մի Facebook-ում մի նյութ, որից ուղղակի ապշեցի, ես ապշել եմ, ուրեմն իբր թե Երջանկա հիշատակ Վազգեն Կաթողիկոսը նամակ է գրել ոմն գողական զակոնի գող Սվոյին, դուք էլ կարտացած կլինեք, որտեղ գրված է Սվո ջան, որդի ջան, չգիտեմ Վալոդիկի եւ չգիտեմ ինչի հետ միասին մի բան արեք, փրկեք մեր երկիրը, հասկանում եք, մենք մինչև այսօր մեր երկիրի փրկությունը կապում ենք անձնական պատկերացումների խարոշիական, մեզ թվում է, թե ուրեմն պատերազմը կամ հարևան հետ հարաբերությունը այդ, չգիտեմ, տարիքի բերումով դուք կհիշեք, թե չէ, 60-ական թվականների կոնդ երրորդ մասը գվարդիաների պատերազմների հարաբերություններ են։ Ես մի բան եմ կարտացել այդ 44-ը պատերազմից հետո, ուրեմն մոնումենտիս մի տղա գրել էր, դեք չեք կարողանում կռվեք, ասեք մոնումենտի, ասենք վսոյին թող մի 40 հոգի հավաքի գնա այդ հարցերը լուծի։ Այսինքն մենք սրանց մասին պատկերացումներ չունենք, մենք չգիտենք, մենք անգամ չգիտենք մահը ինչ բան է։ Ավելին ասեմ, ես ավելի խորը կգնայի, ընդհանրապես փրկիչ փնտրելը, փրկիչ փնտրելը փրկչի ուրանալը, այո, սա արդեն քրկությունից փախնել է, եւ ընդհանուր առմամբ, եթե խոսենք քաղաքականության մասին, սա քաղաքական կատեգորիա չէ եւ 21-րդ դարում չես կարող փրկի փոխել, մսեմ կատեգորիա է, մսեմ, այո, այո, այ ես այսօր ազգային կատեգորիա չէ, ես այսօրվա քաղաքական խոսվածքը դրա համար շատ եմ հավանում, մենք պետք է այո պետության մասին մտածենք, մենք պետք է մեր հայրենիքը մի աստիճան վերև բարձրացնենք եւ դարձնենք պետություն, դե ես մի 3 տարի առաջ գրեցի, ընկերները հարցակվեցին ինձ վրա, հայրենիք ունեմ բոլորը, կապիկները, կակադու թութակները, բայց կակադու թութակները պետություն չունեն, պետություն կարող են ստեղծել, քաղաքակերտ, խոհեմ, միտք ու մշակույթ ունեցող ժողովուրդները, եւ եթե որևէ մեկը, որևէ մի ժողովուրդ պետություն չի կարող ստեղծել, դուք հավատացեք, որ իր մշակույթը վայթե ուղղացված է։ Դուք շատ լավ նշեցիք, որ ձեր ընկերները հարցակվեցին ձեզ վրա, մենք եւս մեկ խնդիր ունենք, անընդհատ խոսում ենք եւ կենտրոնանում ենք ձևի մասին եւ մոռանում ենք պարունակության մասին, երբ որ ամենակարևորը պարունակությունն է, սա էլ է ռացիոնալիզմի բացակայություն, հա, մենք անընդհատ հիստերիայի մեջ ենք ընկնում մեր հասարակությունում, ինչ որ կամ էйֆորիայի մեջ, ես դա համարում եմ բնական եւ համարենք, որ դա ժամանակավոր երևույթ է, կարմրուկի պես մի բան որը կանցնի, այո, կրթություն եւ գաղափարը պետք է ժողովուրդը մարսի, ժողովուրդը փարկասը վերջին 2 տարում ինքը ինչ որ բաներ է տեսնում, ինքը տեսնում է, որ որ հարկայինը ոնց որ թե լավ աշխատում, ոնց որ թե ոստիկանները վատ չեն, ասենք գային չի կանգնեցնում,
5000 դրամ վերցնի, ոնց որ թե ճանապարհներ են կառուցվում, աշխատավարձեր են բարձրանում, մնում է ոնց որ թե հանվի, հա, չէ, դե ոնց որ նկատի ասելով նկատի ունեմ չափը, քանակը, մատուցման ձևը, բայց սրանք իրողություններ են, չէ՞, որ լինում են։ Վերջի հարցը, պարոն Հակոբ, ստի շատ կարևոր հարց, ես անընդհատ զուգահեռներ եմ տանում, երբ որ խոսում եմ հայ ժողովրդի մեր մասին, Իսրայելի, հա, հրեաների հետ, շատերը ասում են, որ սա անընդունելի է, մենք տարբեր ենք, բայց իրականում տեսեք, եթե մենք չենք ունեցել պետականություն 1000 տարի պայմանական, իսրայելացիները, հրեաները չեն ունեցել 2000 տարի հռոմեական կայսրությունից սկսած, Իսրայելը ինչպես ստացվեց Իսրայելի մոտ և ինչու չի ստացվում մեզ մոտ, մենք կարող ենք վերցնել որպես օրինակ հրեաներին և Իսրայելին և փորձել կառուցել մեր պետությունը այդ նույն մոդելով, որովհետև ես կարծում եմ, որ մենք 90% ունենք նույն իրավիճակը։ Շատ ճիշտ է։ Մենք այսօր 47 թվականն ենք, Իսրայելը որտեղ է գտնվում 47 թվականին, մենք այսօր այդտեղ ենք։ Շատ ճիշտ է, ճիշտ հարց եք տալիս, բայց որի պատասխանը, այսպես ասած, հեռուստատեսային թեթև խոսակցության պատասխան չի, բայց ես կփորձեմ համենայն դեպս դրան պատասխանել։ Գաղտնիքը նորից պետություն գաղափարի մեջ է։ Ուրեմն Իսրայել ժողովուրդը իր պետությունից զրկվեց, բայց նա կարողացավ գրքի պետություն ստեղծել, Սուրբ գրքի մտքի, հին կտակարանի, այո, մտքի, որտեղ պետական բոլոր աքսեսուարները ինքը պահպանեց, եւ ամենակարևորը, ինքը պահպանեց պետություն բառի սրբազան իմաստը։ Դուք իմացեք, որ պետություն բառը ինքը հին հրեական եբրայերեն բառը, ինքը հրեշտակային 9 խմբերի 4-րդ կարգն է, պետություններ, զորություններ, իշխանություններ, հետո սերովբեներ, քերովբեներ և ատորներ, այսինքն այդ համակարգը, կրոնական ամբողջ համակարգը հիերարխիայի վրա է կառուցված, և այդ հիերարխիան հրեաների մտքում անընդհատ պահել է իրանց սուրբ պետության գաղափարը, սուրբ Իսրայելի գաղափարը, մեզ մոտ այդ գաղափարը նույնպես եղել է, բայց իր այդ սակրալականությունից, նվիրականությունից, քանի որ մտել է մշակույթի, բանաստեղծության, պատմավեպի, չգիտեմ ինչի դաշտ, ինքը ավելի էմոցիոնալ, զգացմունքային, զգացական բան է դարձել, և դրա համար մեր ժողովուրդը ավելի շատ կենտրոնացած է հայրենիքի վրա, քան պետության։ Մեր ժողովրդին պետք է բացատրել, որ պետությունը սրբազան հասկացություն է։ Դուք երևի հիշում եք 18-րդ դարում Գերմանիան կոչվում էր սրբազան կայսրություն։ Սրբազան, դա պատահական չեն այդ բառերը։ Պետությունը ժողովրդի սրբության ընկալման մի աստիճանն է, որը հրեաները իրենց հին ուխտով պահեցին և այսօր պետություն սարքեցին, և չկասկացեք, որ տարերի ընթացքում կնդլայնեն այդ պետությունը, ուղղակի տեղաբաշխելով ժամանակի և քաղաքական իրավիճակների մեջ, որի հնարավորությունը ունենք նաև մեկ, որպեսզի մեր խոսակցությունը, այսպես ասած, ամփոփիչ ավարտ ունենա, եկեք մի քիչ առաջվա ասած նախադասությունը ասենք հետևյալը. պետությունը այն ցատկատախտակն է, որի վրա կանգնելով ժողովուրդը, հայրենիքը կարող է ցատկել իր բոլոր բաղձանքների մեջ, թե անցյալի, թե ապագայի, և այս իմաստով ասենք, որ Հայաստանի Հանրապետությունը մեր ամբողջ անցյալի հույսն է, եթե դուք ասում եք Տիգրան մեծ, եթե դուք ասում եք Անդրանիկ Սորավար, Սերո Պաղպյոր, չգիտեմ, Բագրատունիներ, 1915 թվականի 1.5 միլիոն զոհեր, իմացեք, որ այդ բոլորի հույսը Հայաստանի Հանրապետությունն է, եթե Հայաստանի Հանրապետությունը չկա, չլինի, այդ բոլորը իջիկ կդառնա, այնպես որ, ինչպես որ իջիկ է դարձած այսօր Ասորեստանի պատմությունը Ասորի ժողովրդի համար, այսօր Ասորի ժողովրդի պատմությունը Ասորի ժողովրդինը չի, այլ ընդհանուր պատմության մի դրվակ է հին աշխարհի, միայն մի պատճառով, որովհետև Ասորի ժողովուրդը պետություն չունի։ Պատկերավոր ասել ասած, մեր այսօրվա ընտրությունը Ասորեստանի և Իսրայելի ճակատագրի միջև է։ Շնորհակալություն, պարոն Հակոբ։ Մեր հյուրներ բանաստեղծ, թարգմանիչ, Հայաստանի մշակույթի նախկին նախարար Հակոբ Մովսեսը, հաշվի առնելով, որ մենք այսօր ունեցել ենք բավականին հետաքրքիր հյուրեր, մեր ժամանակը սպառվել է, ես այսօր կսահմանափակվեմ մեկ վերլուծությամբ, կհանդիպենք։